Մեզ թվում էր, որ անցած գիշերը մեր կյանքի ամենադժվար գիշերն է, որը ցարսափը կանցնի, մերի պապան կառողջանա ու կմոռանանք այդ պատմությունը։ Ի՞նչ ես անում, լրիվես քեզ գործրեմ։ Կոպերը, կոպեր։ Ես արդեն պատկերացնում էի, ոնց եմ խնդրելու ծնողներիս, որ շատ ուշադիր լինեն մեր այս նկատմամբ, որ շատ օգնեն, որ Արթուրի հանդեպ ավելի խիստ լինեն, որ Ռաֆին խնդրեմ այլ երբեք մեքենա չվարեն։ Ատյաշկետը սուն։ Ինձ նայի։ Ախպեր։ Ես մի գիշերում ամեն ինչ մտածել եմ, բայց այդ ժամանակ դեռ չէի գիտակցում, որ այն ինչ եղել է գիշերը, ամենասարսափելին չի։ Ամեն ինչ նոր էր սկսվում։ Ամեն ինչ նոր էր սկսում սարսափելի դառնալ։ Ոսա, մի բան ասա։ Բացի աչքերդ։ Բացի աչքերդ, ասում եմ։ Ինձ նայի, ախպեր։ Որ լավ եմ, սաղ լավ եմ։ Հանգիստ, հել, հել։ Որտեղ ա տա։ Կամաց այդ կոմից ա։ Ռաֆը պետք ա գնանք ստեղից։ Կոպերը լավ չի ապրում, բախեց ստեղից։ Ռաֆ, մենք սկորի կանչել ենք։ Ռաֆ, սկորի կանչել ենք։ Գնացեք։ Կոպերը գոռում ու խնդրում էր, որ Ռաֆն ու Ցյուրիքը գնան։ Բախեք, տղեք։ Որ չմնան տարածքում։ Գնացեք կոպերը, գնացեք ստեղից։ Ռաֆը ոչ մի կերպ չէր համաձայնվում, բայց ի վերջո լսեց կոպերին ու գնացին։ Ռաֆայելի փորձանքի մեջ ընկնի գառնուկ։ Բերան այդ խերոված, ոչ մի բան է չլինի։ Շատ անհանգստ եմ։ Պապ, Ալիս։ Պապ, մամ, պապ ջան, խնդրում եմ, լսի պապ։ Հոս աղջի ջան, ի՞նչ ա եղել։ Աշոտի պապան ա, պապ, Ռաֆան Աշոտի ծեծել ա, կոպերի դանակով խփել են, չգնաս, խնդրում եմ, պապ, մամ, մի պապան արա, պապան գնաս, պապ, նորմալ, բացով ի՞նչ ա եղել, Ալիս։ Մամ, պապա գնաս, գնա, խնդրում եմ։ Կոպերին տարան հիվանդանոց։ Ես վստահ էի, որ չեն փրկելու, որովհետև մինչև շտապօգնության գալը անդադար արնահոսում էր։ Ռաֆն ու Արթուրը գնացել էին։ Երբ որ արդեն հիվանդանոցում էին, Ռաֆը վերջին անգամ զանգեց ինձ, համոզվեց, որ կոպերը լավ է ու ասեց, որ հեռախոսները ինչ-որ տեղ են թողնում ու որոշ ժամանակ էլ չեն զանգի։ Բայց ես Ռաֆին ամբողջ ճշմարտությունը չէի ասել։ Կոպերին իհարկե փրկեցին, բայց երիկամ այնպես էր վնասվել, որ հեռացրել էին։ Աշոտի վիճակն էլ էր ծանր, ու Աշոտի ընկերների օգնությամբ Աշոտի հայրը ոստիկանությունում բողոք էր գրել, ու մի ժամ չանցած Ռաֆին փնտրում էին արդեն։ Ես ասեցի Ռաֆին, որ գնամ, որ սպասի, որ պետք է ժամանակ անցնի, բայց տարիներ էին պետք, որ ես գիտակցեի, որ ժամանակը արդեն մեր դեմ աշխատելու, որ ժամանակը չի բուժելու, որ ժամանակը կանգ է առել այն կետում, որտեղ բաժակն արդեն ընկել ա ձեռքիցդ, բայց դեռ գետնին չի հասել, ու դու և գիտակցում ես, որ կկոտրվի, և դեռ հույս ունես, որ գուցե հատակն այնքան կոշտ չի, ու դեռ փրկության հույս կա։
Մեր բոլորի հետ տարօրինակ ինչ-որ բան էր կատարվում։ Բոլորս վախենում էինք։ Բոլորս մեր տարիքին անհամապատասխան լրջացել էինք։ Ու առանց իրար հետ պայմանավորվելու, բոլորս գիտեինք, որ ինչ-որ բան այդ պահին փոխում էր մեր կյանքը։ Ես քայլում էի հիվանդանոցի միջանցքով ու թվում էր, որ ամեն քայլի հետ ավելի եմ հեռանում մեր փողոցից, մեր ընկերությունից, խաղերից, սիրոց ու մանկությունից։ Ու այդ պահին արդեն սկսեցի կարոտել մեզ։ Ես հասկացա, որ կուզեի միշտ վախենալ, որ ծնողներս կիմանան, որ նկուղում հոգի եմ կանչում։ Ես կուզեի միշտ վախենալ, որ հայրս կիմանա, որ Ռաֆի հետ փախնում եմ դասից։ Կիմանա, որ խոստացել եմ ամուսնանալ հետը։ Պատրաստ էի վազել, կանգնել հորս դիմաց ու պատմել այն ամենը, ինչ մի օր առաջ իմ համար սարսափ էր։ Պատրաստ էի լսել, ոնց է նախատում ինձ, միայն թե ամեն ինչ հետ գար, միայն թե մենք այդքան անսպասելի ու մի օրում չմեծանայինք։ Արի, արի, արի առաջ։ Լարա, շուրը։ Մենակ չասես չգիտես ուր ենք եկել։ Սպասի իշ եմ։ Հանում տուննա։ Տուն շրապ դա չէ։ Ձերը, որերըտ մի անգամից իմանա ուր ենք եկել։ Ռաֆ հանգստացի չի իմանա, մերը չի։ Մորքուրիննա, մորքուրն էլ ստեկ չէ, ամենակարևորնա։ Չգիտեմ ճիշտ արեցի, որ քեզ լսեցի, թե չէ, Տյուրիկ։ Ռաֆ, արի, արի առաջ։ Լսի գոքոր, այդ քո հեքիաթներին ոչ ոք չի հավատալու։ Արդեն Ռաֆոյի անունը տվել են։ Ցյաց մակիճ, ախր ես ու Աշոտն ենք կրվել։ Ես եմ ծեծել Աշոտին, դրա համար էլ դանակով ինձ խփեց։ Քնիչին էլ եմ այդպես ասել։ Քնիչին ասել, որ դու ես քեզ խփել։ Բայց ընկերները ճիշտ չեն արել, որ ցենց թողել կորել են։ Ես մորքուրի փակած զակատներից եմ գտել։ Լավելի Տյուրիկ, ի՞նչ ես ընկել զակատների ետևից։ Պետք է իմանանք ո՞նց է կոպերը, ի՞նչ է կատարվում, ո՞նց ենք մերոնք։ Կիմանանք։ Ո՞նց։ Կլինի ինձ վստահ ես։ Ես թվում ես նախադասությունը մի անգամ եմ լսել, ու դրանից հետո մի կերպ փրկեցինք մեր տան պատվալը վարվելուց։ Ստեմիտե, քաղաքային հեռախոս կա, ես էլ արա կսարքեմ, կզանգենք։ Անին, ուրիշ ոչ մեկի չզանգիս։ Ռաֆ, հանգստացի, կոպերը ճիշտ է ասում, ինքը չի խփել, իրան են խփել, ու այդ վիճակում իրան ոչ մեկ չի հարցակնի։ Լավ, գնա սարքի, որ զանգես Անին։ Կար բանես։ Ո՞նց ես։ Գոքորի մոտից դուս եկա, քեզ չգտա։ Դուրս է եկել։ Բալես, ինձ կասես, որտեղ են տղեկը։ Ես էլ եմ ուզում իրանց գտնել, բայց իրոք չգիտեմ, որտեղ են։ Բալես, ես շատ կարևոր է, ինձ ասա, որտեղ են տղեկը։ Չգիտեմ։ Ուրեմն ուշադիր ինձ լսի, ամեն րոպե, նա ինչ եմ ասում, ամեն ժամ, ամեն րոպե իրանց վիճակը վատանում է։ Ու եթե թվում է, ես ձեր հեքիաթներին պետք է հավատամ, չարաչար սխալվում ես։ Աշոտը ամեն ինչ պատմել է, իր ընկերներն էլ են ասել, որ Ռաֆոն է եղել։ Ու եթե ձեզ թվում է, որ կոպերի վիճակն է վատ, դուք սխալվում եք։ Այդ Աշոտին նենց են ծեծել, որ սաղ գլուխը ու դեմքը գեմատոմաների մեջ է։ Ասա, բալես, որտեղ են։ Պապ, չգիտեմ որտեղ են։ Ասա, գոնե կարողանամ աղբորդ փրկեմ, հանեմ ես պատմության մեջից։ Պապ, եթե կոպերը ասում է, որ ինքն է եղել,
ինչի իրան չեն հավատում։ Դու կարող ես նենց անել, որ հավատան։ Պապ, դու կարող ես։ Ինքան լավ կլիներ, որ բոլորը մտածեին, որ կոպերն է։ Իրեն չեն մեղադրի։ Լավ էլ մտածել եք։ Բա ասում ես, չգիտես որտեղ են։ Չգիտեմ։ Ուր են։ Չգիտեմ, պապ։ Ալո։ Ան, ես եմ։ Ջուրիկ, ուր եք, բոլորը ձեզ են ման գալիս։ Հասկացա, Ան, դե կզանգեմ։ Լսի, ինչ եմ ասում, ինչ որ մտածել էիք, չի ստացվել։ Հա, հասկացա։ Ռաֆոյի անունն են տվել։ Ես պապային չեմ ասել, որ ձեր տեղը գիտեմ, բայց պապան երևի ճիշտ է ասում։ Արդ խնդրում եմ, էլի, հետ եկեք։ Ահա։ Կտաս Ռաֆի հետ խոսեմ։ Հիմա հարմար չի, հեռու է, լավ ան կզանգեմ։ Դե ուրեմն դու ասա, դու ասա, որ շուտ հետ գաք։ Ստացվում է, որ իր անունն են տվել, ինքն էլ փախել է։ Արդ, կասես, չէ։ Լսի, Արդ, համել Աշոտի պապան կռիվ է գնացել Ռաֆենստան վրա։ Ամեն ինչ իրար է խառնվել։ Խնդրում եմ, շուտ հետ եկեք, էլի։ Ջուրիկ, ալո։ Նորմալ է ամեն ինչ, ամեն ինչ նենց ամենք պլանավորել ենք։ Ձյուրիկ, որես ուտենք կմերնենք։ Ես իմ, դե արի փորձենք։ Ով ա սկսում։ Իհարկե ես, ավելի լավը մերնեմ, քան սոված փորով կանգնեմ, նայեմ, թե դու ոնց ես ուտում։ Ընդեղ կամպոտ էլ կլինի, գնամ տեսնեմ, կա բերեմ։ Գնա։ Ալո, լսում եմ։ Պապ, ես եմ։ Ես ինչ համարա, որտեղ ես։ Պապ, լսի, էլի խնդրում եմ, մի րոպե լսի։ Հա, լսում եմ, դու մենակ հեռախոսը չանջատես ու տեղը տասա։ Պապ, ես քեզ խնդրում եմ, որ լսես, դու ինձ ասում ես տեղը տասա։ Լսի, էլի խնդրում եմ, պապ ջան։ Լսում եմ, ասա։ Ուրեմն լսի, պապ։ Եկա գոնե քեզանից մի բան իմանամ, Նինա ջան։ Կարնիկին ինչ հարցնում եմ, բան չի ասում։ Ռաֆը չի զանգել։ Չէ, որ զանգած լիներ, ամեն ինչ կանեի, որ տուն գան։ Հաստատ չի զանգել։ Նինա, նո նի обижайся, հիմա մամայս կարող համոզելա։ Չէ, չկա տենց բան, ախր ես էլ եմ հասկանում, որ սխալ են արել, չէ։ Ինչո՞, հիմա Մակի չզայրացած է, ասում է ոչ ման չի անելու, բայց դե գիտես, միշտ էլ ասում ու անում է։ Ռաֆին էլ իր երեխուպես սիրում է։ Հիմա երեխա են, սխալ են արել, են էլ մեկը մյուսի հետևից, ինչ անենք, ничего, всё будет хорошо։ Պատասխանում։ Դու չգիտես այդ տեղը։ Որ գիտեմ ինչ։ Գնանք։ Գժվեցիր։ Սպասի, մի անգամ էլ զանգեմ։ Ան, Ձյուրիկին կասես, որ ես էլ եմ խնդրում գա։ Կասես, չէ։ Հա։ Մի հատ էլ կասեմ, ջղայնացած ես, կվախենա, կգա։ Պապ, բայց հաստատ իմ ասածով ենք անելու, չէ։ Հա։ Դե լավ, սպասում եմ, բայց իմ ասածով ա, պապ։ Տղա ջան, ես քեզ քանի անգամ ասեմ, որ խոսքիս հավատաս։ Ձյուրիկ, լավ, ես քեզ հետո կզանգեմ։ Ինչ գտա, բացեմ։ Հա, բացի։ Ում է դեր խոսում։ Դե Անի, ում է պետք է խոսամ։ Ինչ էր ասում։ Նույնը։ Լավ, գնամ, բացի։ Thank you.
Մերի։ Մեր, ո՞նց ես։ Շատ եմ ուզում զանգեմ կամ գամ, բայց… Բայց ամաչում ես։ Ամաչում ես, որ պապայի սպանեցին ու հիմա պապա տրավին փրկելա։ Պապան տրավին չի փրկել, Մերի։ Ինքը անչափահաս է։ Հա, ու հիմա էլ հոպարից տղուն ծեծելու համար պատասխան չի տալու։ Մեր, հասկանում եմ, որ հիմա վատ վիճակում ես, չեմ ուզում հետդ վիճեմ։ Բայց եթե կոպերին էլ տեսնեիր ինչ են արել… Երևի այնքան են ծեծել, որ փորձելա պաշտպանվել։ Կամ էլ ջղայնացած է եղել, որ պապայի սպանեցին ու զբոսնում են։ Ան, մենք ընկերներ ենք։ Հա, Աշոտին դուր չէր գալիս, որ ես ձեր հետ ընկերություն եմ անում։ Բայց ես ձեզ սիրում էի։ Ինձ միշտ թվացել է, որ մենք իրար համար ամեն ինչի պատրաստ ենք, բայց ստացվում է չէ։ Դու ես պապայիդ խնդրել, որ ամեն կեր պաշտպանի Ռաֆին։ Չէ, մեր, ես տենց բան չեմ արել։ Դու քեզ հավատում ես։ Դու Ռաֆի համար ամեն ինչ կանես։ Պապ, մենակ ես, չէ։ Այ, իհարկե, չես տեսնում, նստի մեքենան գնում ենք։ Ինչի։ Նստի, հասկանանք ինչ ենք անում։ Պապ, բա Ռաֆան։ Նստի, բալես, հանգստացի, դու ամենաճիշտ ու կարևոր քայլը արել ես։ Նստի, նստի գնանք։ Արագած։ Պապ, կանգնի, ես ինչ ես անում։ Պապա, կանգնի, պապ, Ռաֆան մնաց ընդեղ, պապ ջան, կանգնի, պապ, եթե չկանգնես, սենց գիշնեմ, պապ, պապ, խնդրում եմ, կանգնի, պապ, պապ, կանգնի, ես տեղ կանգնի։ Ես կեզ տուն եմ տանում։ Բա Ռաֆան, պապ։ Դու Ռաֆոյի հետ գործ չունես։ Այսինքն, պապ։ Լսի, ծյուրիկ, տուն են գնում։ Կեզ եթե Ռաֆոյի հետ բռնեցին, անգամ ես դրա տակից դուրս չեմ գա։ Ու քանի հանգիստ եմ, քանի կարողանում եմ ինձ տիրապետել, սուսուփուս գնում ենք տուն։ Այսինքն դու ինձ խաբել ես, պապ։ Չգիտեմ, էլ ճիշտ եմ արել, որ քեզ եմ զանգել։ Իհարկե ճիշտ ես արել, բալես, որտեղ եք։ Պապ, լսի։ Երկուսով եք, չէ։ Անին ինձ ասեց, որ այն ինչ որ մտածել ենք, չի ստացվել։ Բայց հիմա ես Ռաֆոյին բան չեմ ասել, որտեվ ես եմ համոզել, որ փախնենք, պապ ջան։ Բայց հիմա հասկանում եմ, որ վատ բան եմ արել։ Ճիշտ ես արել, բալես, դու ուղղակի տեղդ ասա։ Պապ, խոսք ես տալիս, չէ՞, որ կգաս, երեքով կնստենք, խոսենք։ Իհարկե խոստանում, մի անհանգստացի, կգան, տեղում ամեն ինչ կորոշենք։ Պապ, դու արի երկուսով ասենք Ռաֆոյին, որ սենց հաստացվել ու կոպերին չեն հավատացել։ Դու էլ լավ գիտես, դուր չի գալիս ես ամեն ինչ, պապ։ Գիտեմ, գիտեմ, տղես, լավ ես արել,
կգամ կհասկանանք։ Բայց հաստատ։ Հաստատ բալես։ Դու կարևորը Ռաֆոյին ոչ մի բառ չասես, հանկարծ չնեղվի, թողնի գնա, լավ։ Լավ, պապ։ Նորից եմ ասում, ոչ մի բառ չասես, ես կգամ, կխոսանք, իրար կհասկանանք ու ամեն ինչ ճիշտ կլինի, հեղավ բալես։ Ինձ թվում էր գոռալու ես, պապ։ Չէ, չէ, ինչ գոռալ, այ կգոռա, եթե չզանգեիր, եթե ես քեզ գտնեի, բայց դու հիմա բալես, ամեն ինչ ճիշտ ես արել, ապրես, սպասի գալիս եմ։ Պապ, իմ ասածով ենք անելու, չէ, գալիս ես, նստենք, խոսենք, որոշենք, ու դու ոչ մեկին չես ասելու, չէ, պապ։ Հա, իհարկե քո ասածով, քանի անգամ ասեմ, որ հասկանաս, բալես։ Դու ինձ խաբել ես, պապ։ Պապ, դուրը բաց, ասում եմ, պապա, Ռաֆոն հիմա այնտեղ մենակ է։ Լսի տղա ջան, Ռաֆոյի վիճակը շատ լուրջ է, այս արամի դեպքն էլ արդեն երկրորդն է։ Պապա, որ այն չլիներ, ես չէր գումարվի, հասկանում ես, ես չպետք է համաձայնվեի, ես ինչ արեցի, պապ, քաշեցինք Ռաֆոյին, հասկանում ես, պապա, դուրը բաց, ասում եմ, ես եմ եղել Ռուլին, պապ, հասկանում ես, ես եմ եղել, մենակ նրա համար, որ քո ազգանունը չշոշափի, դու Ռաֆոյի անունն ես գրել, ու հիմա ինձ ստացվում է, որ ես ընկերոջս խաբել եմ, պապ, հասկանում ես դու ինձ, պապ, ես քո տղեն եմ, դու իմ հերն ես, գոնե իմ համար աներ, պապա, ես չի քո խոսքը։ Հա, փաստորեն նրա համար, որ մենակ անունս չշոշափի, հա։ Լսի տղա ջան, ես այդ քո նման հիմարի համար եմ արել, որ պայմանական դատվածություն է չլինի վրետ, որ վաղը մյուս օր ուզենաս նոր գործ գտնես, քեզ դա չխանգարի, որ գնաս աղջիկ ուզելու, չասեն դատված ա եղել։ Հա, այսինքն այդ ամեն ինչը մենակ իմ համար ես արել, բա Ռաֆոն։ Դու Ռաֆոյի հետ գործ չունես, ես Ռաֆոյի համար ամեն ինչ կանեմ, ինքը ոչ իրավաբան ա դառնալու, ոչ էլ բժիշկ, գառնիկը այդ հնարավորությունը չունի։ Պապ, ասում եմ, բացի դուրը չես հասկանում, Ռաֆոն ընդեղ մենակ ա, պապա։ Անիմաստ ա, Ռաֆոյին արդեն տարել են։ Ոնց։ Պապ, պապ, խնդրում եմ, բացի դուրը, խնդրում եմ, պապա, բացի։ Պապ, ես քեզ չեմ ներելու, պապ։ Արտուր, սպասի։ Ռաֆո։ Սպասի, Արտուր։ Ռաֆո։ Ձյուրիկ։ Ախր նոր է իր ազատվել են մի փորձանքից, ոնց է կարում կար սրա մեջ։ Պապ, ամեն ինչ լավ կլինի, հանգստացի։ Ինչը լավ կլինի, Ռաֆ, ինչը։ Աշոտի ծնողները հասել են միջև վերին հացյաններ, նրանք չեն թողնի, որ ամեն ինչ սենց անցնի գնա։ Արամին դեռ հողը չեն դրել, Աշոտ է հիվանդանոցում, դուք թող է փախել եք, ուր էիք փախնում, տղա ջան, ինչի։ Պապ ջան, մորդ,
վիճակը պատկերացնում ես։ Ձեզ Մակիչը մի բան կանի։ Հա, հասկանում եմ, Մակիչը մի բան կանի, բայց որ բողոքեցին, Մակիչի վրա էլ կաստի։ Հա, հասկանում եմ, օգնում ենք ես, էլի շնորհակալ ենք, էլի պարտքեք։ Պապ, դու ոչ մեկին պարտք ես, լսում ես, տենց մի խոսա, մի խեղճացի։ Փրկում ա քեզ, տղա ջան։ Իրա տղուն ա փրկում։ Այսինքն։ Այն նստի։ Ցոփլուցի։ Ոնց ապրես, ոնց տնից դուրս գաս, երբ տղատ մարդ ա սպանել։ Հա, թեկուզ դրան դնեն դժբախտ պատահել, բայց սպանել ա չէ։ Ես իմ մասին չեմ մտածում, տղա ջան, քո մասին եմ մտածում։ Ոնց ա լինելու, ոնց ես ապրելու հետ մեղկը վրատ։ Դու հետ քանից հետո գնաց է ուրիշի վրա ես ձերկ բարձրացել էլ, են գոքորին ես քաշել կրվի մեջ, ես կեզ չեմ ճանաչում, ես կեզ չեմ ճանաչում, տղա ջան, ես ոնց ապրեմ, մերդ ոնց ապրի։ Պապ, լսի, հիմա ես կեզ մի հատ բան եմ ասելու։ Գիտես ինչ եմ ասում, որ քեզ սենց խեղճացած չտենամ, հասկանում ես, սիրտս կանգնում որ քեզ ես վիճակում եմ տեսնում, պապ, պատկերացնում եմ մաման ավելի վատապ քան դու, պապ, հիմա քեզ ինչ ասելու եմ մնալու ա մեր մեջ, խնդրում եմ խոսքս զրո չսարքես։ Հա, ասա, տղա ջան։ Ոչ մեկի չասես, պապ, ոչ մեկին, մամային էլ չասես, պապ։ Չեմ ասի։ Լսի, չեմ ուզում քեզ սպանես մտքերից, դրա համար եմ ասում։ Ասա, ասա, տղա ջան, խոսա։ Պապ, ռուլին ես չեմ եղել։ Տենց ենք արել, որ հեշտ լինի հարց լուծելը։ Գիտեի, գիտեի։ Պապ, ասեցի ու մոռացանք։ Ձուրիկն է եղել, չէ, Ռուլին։ Ռավ ջան, դու չես եղել, չէ։ Տղա ջան, դու չես եղել, չէ։ Ձեզ Մակիչը մի բան կանի, պապ, դու մենակ էդ իմացի։ Ինձ ասում հա, որ չան հանգստանամ, որ կապ չունի իրա տղեն է, թե դու ու սենց անում, հա։ Պապ, վերջ, դու գնա տուն ու ուղակին սպասի, այդքան բան։ Ես էլ գնում, խնդրում եմ, որ կազմակերպի գոնե 5 րոպեով տղուս տեսնեմ ու ինքը իմ ինձ լավություն անում։ Պապ, դու ստեղ չես մնա, չէ, տղա ջան, ես չեմ թողնի, որ դու ստեղ մնաս։ Ջայլ ես, գլուխը տակա, չես հասկանում ինչ ես անում, բայց ես չեմ թողնի, որ ուրիշի մեղկը քո վրա բարդեն։ Ինչի ես արել, տղա ջան, ոնց ես թողել, որ ուրիշի արունը քո վրա թողնեմ, ինչի ես դենց բան արել, Ռավ։ Պապ, ոչ մի բան չանես ու ոչ մեկին ոչ մի բան չասես, այդ ուղակի քեզ ասեցի, որ մի քիչ հանգստանաս, ոչ մեկի առաջ չխեղճանաս, պապ, խնդրում եմ, նես չանես, որ ես ինձ վատ զգամ։ Խնդրում եմ էլի, պապ ջան, ինձ էլ հասկացի, ոչ մեկի ոչ մի բան չասես։ Ոնց ես? Ինչի հետ եկաք? Ոնց գտան Ռաֆին? Կոպեր, մեկակո ցուցմունքին ոչ մեկ չի հավատացել։ Մի քիչ էլ համբերեք, մի բան կանեի։ Անդադ Ռաֆի մասին եմ մտածում, ձյուրիկ, սենց լավ չեղավ, ախր մենք երեքս ենք էդ ավտոն նստել, երեքս ենք որոշել, որ քշում ենք, երեքս ենք կրիվ արել ու ստացվում ա մենակ Ռավն ա պատասխան տալու։ Ինքը տենց չեր անի,
կյանքում։ Կոպեր քեզ դեղեր են պետք։ Հիմա սպասում ենք ցուցակը տան։ Ծուրիկ, դու ինձ լսում ես։ Մենք միշտ էլ մեկս մյուսի համար ամեն ինչի պատրաստ ենք եղել, բայց սենց չէ։ Հորը տասա, որ այդ ամեն ինչը Ռաֆի վրա չթողնի։ Եթե պետք է պատասխան տանք, ուրեմն երեքս միասին ենք պատասխան տալու։ Լսում ես, Ծուրիկ։ Ինքը տենց չեր անի կյանքում։ Ասենց ոնց մակիչ, ինձ համոզում է իրամոթանք է իշտացնում, որ կես չեմ վստահում, ինձ է իրամոթանք տալիս, հանգստացի ես էլ անուշի վրա եմ գորում, որ կես չի վստահում, ձեր քերը տեղի պատչում, որ երեխուս սոգնում ես, բա դու ոնց ես Գառնիկ, հանգստացի ներսը կխոսանք, արի, եթե իմ երեխեն ընկերությանը կուլ գնալով համաձայնվելա, ես չեմ համաձայնվել, ուրսում ես, ես չեմ թողնի, որ սենց անարդար բան լինի, Գառնիկ, ես հենց հիմա գնում եմ քննիչի մոտ, սպասի, հասկանանք իրար, Գառնիկ, սպասի Հսա կեզ թղթեր եմ տալիր, հսա, ուշադիր կլինես, դա դանից են գալու տանել, անգար չկործնես, մետատ մի ապահով տեղ դիր, հեղա, տեսնեմ ուրիշ, ինչ ունամ կեզ տալու, չէ, երևի թե վերջ. Բարև ձեզ, ես մի հատ բան եմ ուզում ասեմ, ում հետ կարող եմ խոսել. Արտուրիկ, ես ուր ես կորել? Հերը ստեղ չի, ունգած կեզ աման գալի, ու չի գտնում։ Գիտեմ, ես իրամոտ չեմ եկել։ Դա ամոտ ես եկել, ինչ է եղել։ Այն օրը ես եմ եղել ավտոյի ռուլին, ես եմ սխալ տեղի շրջադարձ արել ու խփել ձյաձի Արամին, Ռաֆոն մեղքը իրա վրա վերցրել, բայց ես եմ եղել ռուլին։ Հիմա որտեղ պետք է գրեմ, ում պետք է ասեմ, ես եմ եղել, սկրիմնել եմ ես կազմակերպել, Ռաֆոն ամեն ինչ իրա վրա վերցրել, որտեղ հերս է խնդրել, հիմա ինչ ենք անում, ում եմ պատմում։